Aber es dumm. Aber es ist schwarzer immer riski Charter Chest gehalten. Aber es ist schwarzer immer riski Charter Chest gehalten. Garten immer. Ugnes ne? Yes nicht denn. Magyar da ne? Moon in the king in vegala ben aşkere vor spita kadran vegal. Moon in the king. Viking in vegala ben aşkere vor spita kadran vegal. Yes gidem chat check kartum dra hamar mates tem dost ali. Ապե չկա էտի փագը։ Բոդվարը դա։ Սասկեմը նեգերի մեջտեղին է։ Կարող է բոդվարը դա։ Սասկեմը նեգերի մեջտեղին է։ Կարող է ազի հետը։ Հալա, քաչար քրաշովը։ Օխորը։ Ասը լոբն։ Ուշանգների քանակի հետա բոցը կախված։ Չէ։ Տարելի է։ Բայ քուրա գրել, всё это։ Բան։ Դա ինչ գրելա քուր, հա։ Քաունի քշելու գործածներ ստանես։ Մամուն։ Նախա վերջինը տեսար։ Էդի օր մեկն է։ Այլում է չէ կարած։ Տակլ ուրապ է, հան։ Հալ է բան միատ ձեր, զերո յոտ կա։ Ուչ է զերո։ Հալ է միատ զերով է կավա։ Ստիգանությունից ավաց արեք։ Ստիգանություն։ Սմարա կեժամից վարջությունով չելա, սա վարջությունով գալիս են ձերտում կոֆե խմելու։ Դու դեռ կոֆեի բաժակ ունես, արա, այդ օրեսի չար է։ Կոֆե մետլա խախփե մաշտը։ Ուզին ջոնի։ Ջոգի, արա, սպիդոմետրի իկոնքեն նա ինգեր։ Բարտավոյ կամպուտերի տեղը իկոնքա է ջոգում։ Եվոր մտնում ավահը, մտնում ավտոն նա դրները պաչում նրանը, հաճակ ընգվում։ Հետ է վանցա դուզ գալի մաշնից ապես։ Զադնի ավակշում։ Արա դի ջոգում ես նատուրի խպում ես պասաժիրի ճախտին միմոզայա հավքվում, է մոզայի կարոս մի միմոզայա։ Բան ապ, այսի դս հատուկ տեխնոլոգիա է, բան ապ։ Այսի ճոգիր հատուկ արե, որ խոսքի հանգարս ջուր է ընգնի մաշնեն, ապ է տանիրովքի հետևից էտ ոթը չտստի շնչի։ Արա ապ է էն որը նատուրի սենց վատ վիճակ ճոգիր է, որ տուպ է եմ, որ սենց հոգիս ասում եմ մոժնի է, պայդու ասում եմ ընգեր մի քիչ եմ ընա, այդ էս վիճակ լիսաց եմ, սենց թարգմանություն եմ անում ապ է, արա ապ է էն էս վատ այդ տեքստը գրած, որ ուղեղումը սապե ուժե Եվրոստանույութի ռեկլամն է այդում, լիշբի ես էտ տեքստը վասպրին իմա չան եմ ջոգում։ Որ ես նատուրը թե ես բարը գիտեմ։ Գիտես, սապե գիտես։ Այդ չայնը տաղում։ Գրի, շուտ արա գրի։ Որըլո։ Արիշ տիպի տարապում ուգի։ Սուլ վայ է, չէ գլիչ իր։ Ահա, գիտեմ աղպեր։ Ուստում այս էլ ունի կազ է, այս էլ ապտիվ։ Մեծա տարով կը իտերնը ծը։ Ա, ծույով ա։ Արա լուրջ ես ասում։ Ապե Աֆրիկան ես Մադագասկար։ Աշխարագրություն ա պետք իմանալ, արա։ Էտը սամալյոտ, դե պտիցը։ Արա! Եթե բալդերը կա ինգիտ։ Դը! Սոնիկ արա։ Ժիմապել ուչի խասասուտի։ Արա լավ ընգիտ։ Կրիպեր։
Միրոք է, բայց խիա երկու բարջը ջոգի, խիա աշկերով կրիպեր, այսի կլիրպեր ապ, այսի ուրիշ բանը, այս ինչ է։ Բլետ, արա կակ նարի սավայց էտ խրին, պասի, ա, ես գիտեմ ի։ Ինգեր ասում եմ, այսի չի իմացար ջղայմանալ են։ Та пес, накараться телевор уриш баннер ета асоциацию. Ара! Астриг, астриг уйнера не ерким. Если же мы танцем ничего не инжирд, если... Если лесу им чоп-талоп-топ-талоп, поэтому я задаю уже гонка, я мата жоги. Who's that Pokemon? It's me, man! Супер скипу. Ես ուզում եմ հասկանամ ով է բատոնը խեղտում, եթե ոչ դու. Բատոն չի խեղտում ինգ է։ Ա, լավ. Հո աշկերը նկարեմ, սյո դով է, վայքով։ Նեկա սխալ եմ գրելու։ Են վերջի, արա, դուցք, արա դուցք։ Վելե։ Արա դուցք։ Ըգեր ես ու իրը մարմին դես ակը հասրում է։ Верчер, ход и кири! Просто... Хем... Каначо... Лав, каначо в канакалем. Эси, чоро... Эси тапахару майнка. Блять, эси матежна. Матежна, ирар капац, матежна. Матерна, матерна. Матерна, анубиси глюхна, накар матерна. Ара, ես ասի գլխարկ ես նկարում ատորը։ Սորուշակի։ Սև լուսը չանջտեր չէի ջոգելու։ Ապե լավ։ Պանդը։ Բլես, իզդիվայուշսի է։ Այ։ Արա սի չես իմանը, լավ, Unicef, լավ, արա ապսուս լավն էր, խնդալու կլներ, բայց ապսուս, կյասր եսի, եսի ինչ ալը, կարս պատկերցն ես, է պատկերացինք հետա, ասեն, ինքը սենց էլ, գյոգիր չէ ինչ ալ, հա, հիմա, դայ, դրանից երկրորդը, բլետ, դրանից երկրորդ ասես վրով, մեջով, ճոգիր, ես մեկը սենց, ես մեկը սենց, Եախ, հարող, ես ուզում հասկանեմ, եթե աղջկա բերնին պամադա է, տղու բերնին խիա կակ, Блять, ну ты издеваешься, да. Если мне кем-то чем накарум, я просто кез бара асмем, дуб меня комиске джегес. Москва? Кене камна лана да нэнк навертан курсни это. Орё! Ես մի հատ նկար ունեմ նատուրի բան, ապե, ես գրոպսկի դպրոցը որ կա Տերյանի վրա, արա գարիս եմ տուն մեկ է տենամ դրացա սրտի գրացա անալ, արա ասում էշեք դուք արա պուչիքներով ջոգիր, արա ասում ատուք աննասուն չեք արա, եսի չեք արա, կախի արա բեկ է հողոչ ջոգեմ, թա արս կոմից եմ կարտում, արա ազիվո։ Շողորդ ամերնեմ Արա չոտքի բայց յադեր եմ, վերևից գալացողները սախ, վայ ինչ ռամանցիկա, ներքևից գալացողները, վայ ինչ ռոմանցիկա։ Այրք ատ տղայն էթում, իյա այս ինձ ես նամ եմ։ Գլին ամեսներ։ Արա ընգեր ախրետ։
նախեր էդի իմոտ off-road-ի հետ ասոցացում ջոգում ես, որ դու տենց ասում ես, իշոր սենց հին հունական off-road եմ պատկերցուն։ Չէ նետ պորժիկն է վեր տանքում ես։ Հետի վիգոյին ապը։ Վիգոյին ես շատ հարեմ ուզում նվեր տա։ Դե կորժիկի հետ է կարց։ Հանա ինչ ես ուզում է տղո կյանքիս դու։ Ուզում է վեկալի։ Հրաս։ Լավն էր, իշ խոսք, լավն էր։ Հզոր էր ես կասում։ Հետո սինխրոն է։ Հետո սինխրոն է։ Два, ты блюди, другие никогда не остановят пить, стоишь и поверишь. Это мча автомат есть. А, ангел, а. Подноси, я это авас рангел, что есть? Где, вам есть арач, арач там, я сам спаси, улем хасе. Подход. Ведь этот вроде бы собрал, но Это с виду нахал наблевал Горы пакален Горы пакален Шат арачинга ес просто Келек Сергин на вертан кахпер алман Чанка блигуна лорка датский Есть два типа людей. Гумна ворван гуй. Сергей ворван. Не могу прощать даже самый зверь. Ара, дзец, аж вич. Ла, видан, асэнк Наруто и верабрян. Մատ բան նվիրեցինք, բայրոն։ Ես եմ։ Սիրավ է ես կերոն ինչ անճատար։ Ապը դե արմանին կապուտ էրոյին կարմիրը իրենն է ռոզվին, նույն բանիս նվիրենք, ոսկի չգիտենք։ Կարանք մի հատ Քամիլոն նվիրենք։ Կարոչ։ Спокойной ночи, сладких снов, приятных сновидений. Сладких снов. Лев! Лев? Вот это гамту нидиквайан кэнэм, у режима каркаворви. Ангер, я синч ищем, то режим с каркаворви. Айо, айо, это классика жанра. Նա բեն։ Ուժը սա համակերպել են այդ մտքի հետ ճոգում են։ Դե որ լսել եք ռեժիմի կարգավորման մասին։ Այո, վահեն է հորին է, բան այդ մոմենց։ Ես ոնց ճոգում դու եկաս չեկաց ուժը կանտենտ ես էլի շիլում ապա։ Ավեր, բայց խիր քո ձենը այդքան ցած էր։ Արա դի ընկեր, Վիգոյի նվիրած միկրոֆոնն է, ես չեմ կարող անուն կպցնեմ։ Ասում եմ, this is a bucket. Dear God, and there's more. No. But it's shut down. Arabe, in some way, shut that Captain Smollett moment that does it with some videos. I don't get shut down that off video. Просто меня к черту зум. Зут ангер код зене ворет кан сателе рети вообще черту зум. Миак паха ворет иска канит. Эвор меня к полюсе рети ен паха ворен дех так эту фон и так. Ապե դեքել վաշյոր կախանք, թե չէ ծիսյատ կու ես եմ գորմ 88,000 կրետիտ Ապե ես կարան փորձեմ սենց անեմ խոսքի, պրոստը իշկանով այդի լավ ես չգիտեմ Օ նո Ինչ այլ է Ապե դու չգիտես էտի ոնց հենչեց Ոնց հենչեց Ամար եթե իգական սերըլն է, եթե իմ հոգու լարերը սենց ապականելու է, չգիտ։ Ապես պրոստ է նախորդ ասացի պահով է իմտացում ապեր եթե հոգու լարերը ապականելու բան դուլիտ։
Гера, ты ворался цифрам, то есть ты его коснулся. Бана, confused, а я скажу, не знаю. Бан, гнать на яйце, блин, гнать от яйца, конфрации на яйце, их раны, ми варки, они по форму были, ну, не знаю, как это знать. Ву, кажется, что он на полис. Ву, это the sound of this. Это клипов гнать. Наконец-то завезли возрождение. А вы вон состался в форме к вечной форме к хаве к возрождению. Это судьба, Ангеля, Дима и Анец к нам. Мы к хаве к возрождению и к хаве. Дима и пассив пер к нам, пей, это дуйран чана, чем из двести возрождения вахта, это блиц хара. Уе! Шеридан ракетный гопник нелегальный, огонщик. Гопник нелегальный. Та-да-да-да-да-да-да-да. Фугасов, иншур пейтешка, дуплет арец врес. Иранг баба хаунен. Че, як панзер, объект мэке бан. Гри. Кома, кома, бэби, кома, ми, там, ю, не, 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 не. О, ну, им брат трака скайна сам мэка галли. И, араб, то ляко, тараб. Pro gamer novel ya banari krakeci vor ira tarakatsutuna ansni u iran fertsari vor vres chkarna mnatsats erkus naryat krakik moz aber prosto awesome angleren as chkarosten jesus megas nanar ay lagu nice Хетари, хетари. Музыкальный ансамбль «Черешня». Йо, суки, я Маруто. Марета Узумаки. Марета Сагянс. Да, и кстати, я уж... Я работаю в Градаряне. Градариан. Урмян конечно с лайка как градаран. Русак, русска хос градаран. Не буду лукавить, мне хочется править, но не машине ржавою, а целою державою. Хитлеры сидят за окном. Королевой рок-н-ролла, королевой рок-н-ролла быть, я не желаю. Королевою экрана, королевою экрана быть я не хочу. Стану просто королевой, стану просто королевой. Это я желаю. Атамаши в наше время, атамаши в наше время по плечу. Не буду лукавить, мне хочется править. Ուֆ Արա ես գիտես ինչի վրեմ զարմանում եմ երբ խոսքի հանուն ինչի փոքր վախտ իմ ուղեղում տպավորվել էր որ այդ ալեգրովա երթի բարերը ասած այդ մլաչի լիցինան սին կալինդարը ու խոսքի ես եմ որ Это был выстрел на опережение. Я опередил выстрел. Эх, ура! Дайте мне пушку. Пушка! Они заряжают пушку. Зачем? А, они будут стрелять.
Restart the heart, че? А ща там Сириус молит и нашат лавни. Спустить флаг! Какие-то сурпаны сейчас сидим, блин. Кто он? Назовите мне этого негодяя, сэр. Вытрази. Апер, и то гумек со цинкалек боц, вилет сарбан, азмышкалек мультик, джогу за то сборник, вилет со цинкалек жам, ксарове отца. Вы крепко сели на мир, Сильвер. А это все потому, что вы слишком жадный. А теперь послушайте одну поучительную историю. А я на ниш похвалил с Арудзяной, правда, с него умер, че джога. Альфан. Бать, вроде, ну имя. Уамеган. Нам бы в КВН пойти, Инге. Зередхос, что где когда хрустальный саванный как Ренгель или скандалю бордер. Черный ящик, обанче. С рождения Бобби баймальчиком был. Имел Бобби хобби, он деньги любил. Да. Любил и копил. Все дети как дети живут без забот. А Боб на диете не ест и не пьет. Копилку крадет. Деньги, деньги, дребби, деньги. Позабыть покоя нет. Делай деньги, делай деньги. Остальное все дребби, день. Остальное все дребби, день. Ай, дорогие. Финатуре Анки хочу вас еще чем зармана. Вот и так он сарит. Мульта азвучка рацинный. Про Анки гитар, че? Черная метка, даже дранки. Рэки Бана. Черный пес. Успокойтесь, здесь нет никаких собак. А че, ты черный пес вчера, сон? Это одну материю. Где черный пес? Успокойтесь, здесь нет никаких собак. Слово Ром. Слово «рум» и слово «смерть» для вас означает одно и то же. Удачи, Джим! Удачи, мой мальчик! Ой, кварда. Краки ци грохань. Yes, nein, ma person bist du really free. Gentlemen. Aber ich sieh dun Kraki den Gewissasse. Ala pana bange in Spire das seduce me. Ne war kein Mapper in Instagram. Oh no. Gosh gnats. Tururum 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 tururum. Просто сидишь в ванной ешь. Я буду тебя шляпать. Шляп, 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 шляп. Для чего нужны друзья? Не для этого. Друзей денег не бывает много. Друзей могу я вам на пальцах посчитать. Если выпадет мне дальняя дорога, с друзьями мне преграды не видать. Друзей денег не бывает много. Друзей могу я вам на пальцах посчитать. Если выпадет мне дальняя дорога, с друзьями мне преграды не видать.